Հարգելի հետևորդներ, ABC մեդիան ուղիղ եթերում սկսում է իր աշխատանքը, դուք դիտում եք լուրերի թողարկումը, ես Գառնիկ Թովյանն եմ, բարի առավոտ։ Իրան-ԱՄՆ հարաբերությունները կրկին լարվել են։ ԻՌՆ-ն հայտնել է, որ Իրանը հրաժարվել է մասնակցել ԱՄՆ-ի հետ բանակցությանը։ Լրատվամիջոցը հերքել է Պակիստանում Իրան-ԱՄՆ բանակցության երկրորդ փուլի մասին տեղեկությունը։ Գործակալության տվյալով ԱՄՆ-ի չափազանց եւ անհիմն պահանջները, դիրքորոշման հաճախակի փոփոխությունները, մշտական անհամաձայնությունները եւ այսպես կոչված ծովային շրջափակման շարունակությունը խոչընդոտել են առաջընթացին։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆն էլ հայտարարել է, որ Իրանը եւ Միացյալ Նահանգներն առաջընթաց են գրանցել բանակցություններում, սակայն դեռևս շատ հեռու են համաձայնության հասնելուց։ Չնայած ԱՄՆ-ի հետ առաջընթացին, այդուամենայնիվ շատ բաց թողումներ կան։ Թեհրանը լիովին պատրաստ է ԱՄՆ-ի կողմից ռազմական գործողությունների վերսկսմանը ցանկացած պահի։ Իրանը փակել է Հորմուզի նեղուցն ապրիլի 18 երեկոյան։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմածովային ուժերը հայտարարել են, որ նեղուցը փակ կմնա մինչև ԱՄՆ ամբողջությամբ չվերացնի ծովային շրջափակումը։ Իրանը նաև հայտարարել է, որ նեղուցին մոտեցող նավերին դիտարկելու է որպես թշնամու հետ գործակցություն։ Ավելի վաղ Իրանի անվտանգության խորհուրդը հայտարարել էր, որ Թեհրանը ստացել է նոր առաջարկներ ԱՄՆ-ից։ Դրանք Պակիստանի բանակի հրամանատար Ասիմ Մունիրը փոխանցել է Թեհրան այցի ժամանակ։ Պաշտոնական Թեհրանը դեռևս չի հստակեցրել առաջարկների բովանդակությունը, սակայն խորհուրդը շեշտել է, որ դրանց վերաբերյալ դիրքորոշումը կհանրայնացնի քննարկումներից հետո։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, որ ԱՄՆ-ն կոչնչացնի Իրանի բոլոր կամուրջներն ու էլեկտրակայանները, եթե Թեհրանը չընդունի խաղաղության Հիշեցնեմ, որ ԱՄՆ-Իրան հրադադարի ժամկետը կլրանա այս շաբաթ, եթե բանակցողները համաձայնության չգան։ Իսրայել-Լիբանան հրադադարը շարունակ խախտվում է։ Իսրայելը մեղադրանքի սլաքներն ուղղում է Լիբանան, ու երկու կողմից էլ հնչում են հայտարարություններ, թե հակառակորդի հարվածներն անպատասխան չեն մնալու եւ համարժեք հարվածներ են հասցնելու։ Ալ Ջազիրան հայտնել է, որ Լիբանանի բանակը հեռացրել է իսրայելական արգելապատնեշը, որը փակում էր ճանապարհը Լիբանանի հարավում։ Կիևը Անկարային խնդրել է քննարկել Վլադիմիր Պուտինի եւ Վլադիմիր Զելենսկիի միջև Ուկրաինայի կարգավորման հարցի վերաբերյալ հանդիպման կազմակերպման հարցը։ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի առաջնորդներ Դոնալդ Թրամփի եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հնարավոր մասնակցությամբ։ Հիշեցնեմ, ավելի վաղ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հայտարարել էր, որ Անկարան պատրաստ է բանակցություններ կազմակերպել եւ աջակցել ինչպես տեխնիկական, այնպես էլ ղեկավարության մակարդակով։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն էլ հայտարարել է, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում եղած անխուսափելի հարցերը կարող են լուծվել առաջիկա ամիսներին։ Նրա խոսքով վերջին շրջանում այս ուղղությամբ տեղի են ունեցել կարևոր զարգացումներ։ Բայրամովը հատկապես ընդգծել է Վաշինգտոնի գագաթնաժողովի եւ նախկինում ստորագրված համատեղ հայտարարությունների նշանակությունը, նշելով, որ այդ փաստաթղթերը ձևավորել են խաղաղ գործընթացի հետագա փուլերի ճանապարհային քարտեզը։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը հայտարարել է, որ Անկարայում հույս ունեն, որ մոտ ժամանակում կստորագրվի խաղաղության պայմանագիր Բաքվի եւ Երևանի միջև։ Նրա խոսքով Ադրբեջանի, Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորումը ունի տնտեսական առավելություններ։ Մեր տարածաշրջանի դերը միջին միջանցքի իրականացման հարցում չափազանց կարևոր է, քանի որ հարավային Կովկասում կայունությունը կարևոր է այդ միջանցքի անվտանգության տեսանկյունից։ Զանգեզուրի միջանցքը շատ կարևոր ուղի է Թուրքիայի համար։ Այս հարցի շուրջ մենք նաև աշխատում ենք Եվրոպական միության հետ։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը նպաստում է տարածաշրջանի բոլոր երկրների զարգացմանը։ Մենք շատ մոտ ենք դրան։ Իսկ Անտալիայի դիվանագիտական ֆորումում այս տարի Հայաստանը ներկայացնող Կոստանյանը հայտարարել է, որ քաղաքական եւ տեխնիկական առումով Հայաստանը պատրաստ է ցանկացած պահի բացել հայ-թուրքական սահմանը, բայց դա կախված է թուրքական կողմից։
Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների զարգացումը կարևոր է համարել նաև Պոլսո հայոց պատրիարք Սահակ arczepiskopos Մաշալյանը Ստամբուլում Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպման ժամանակ։ Հանդիպման ընթացքում պատրիարքը մտահոգություն է հայտնել նաև վերջին 1 տարվա ընթացքում եկեղեցի իշխանություն հարաբերություններում եղած լարվածության վերաբերյալ, հույս հայտնելով, որ մոտ ապագայում կվերականգնվի հաշտությունն ու համերաշխությունը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայաստանի կառավարության միջև։ Իսկ իշխող ուժը պատրաստվում է ընտրությանը։ Այս կիրակի Փաշինյանը Գյումրիում էր, սակայն այս անգամ նրան ուղեկցում էր, ինչպես իրենք են ներկայացնում, նախկին կինը Աննա Հակոբյանը։ Իսկ Հայաստան դաշնիկի անդամները Լոռու մարզում էին, Վանաձորում նրանք հանդիպել են քաղաքացիների հետ, պատասխանել նրանց հուզող հարցերին։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ իրենց օրակարգում լինելու է նաև արցախցիների վերադարձի հարցը։ Երկրորդ նախագահը վստահեցրել է, որ պատերազմի վտանգ չկա, իսկ այդ մասին իշխանության հայտարարությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ես որպես մի մարդ, որը եղել է Առաջի պաշտոնում երկու երկրներում եւ Ղարաբաղում եւ Հայաստանում բավական երկար ժամանակ կարող եմ միանշանակ ասել ամենից մեծ սպառնալիքը յուրաքանչյուր երկրի համար անհաջող առաջնորդն է այդ երկրի ստախոս տգետ խառնակիչ յուրաքանչյուր երկրի համար որովհետև նման առաջնորդի վնասը կրկնակի վնաս է։ Առաջինը քայքայում է երկիրը ներսից, քայքայում է պետական կառույցները, լարում է ժողովրդին մի զանգվածը մյուսի դեմ, բաժանում է սև ու սպիտակների եւ այլ, խառնում է ընդհանրապես ինստիտուցիոնալ կառավարումը երկրում։ Եվ երկրորդը նման կերպարի հետ ոչ ոք դրսում չեն ուզում համագործակցել։ Եվ նման կերպարը դառնում է գործիք այլ ուժերի ձեռքերում։ Ուրեմն վնասը կրկնակի վնաս է ներսում եւ դրսում։ Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սմբատ Լպուտյանին ազատ են արձակել։ Առաջադրվել է 2 մեղադրանք, կիրառվել է բացակայելու արգելք խափանման միջոց։ Փաստաբան Ռուբեն Մելիքյանի խոսքով մեղադրանքները վերաբերում են խարդախության օժանդակությանը եւ պաշտոնական կեղծիքին։ Նրա խոսքով Լպուտյանը որևէ դիտավորյալ արարք չի կատարել նրան պետությունից փողեր տանելու կամ նման բաների համար չեն մեղադրում։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ձերբակալել են Հայկական պետական մանկավարժական համալսարանի պրոռեկտոր Մարիամ Իսպիրյանին եւ մի քանի այլ աշխատակիցների։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում ծառայողական լիազորությունները չարաշահելու, խարդախության դրան օժանդակելու եւ պաշտոնեական կեղծիք կատարելու մեղադրանքներով ձերբակալվել են Հայկական պետական մանկավարժական համալսարանի պրոռեկտորը եւ մի շարք այլ աշխատակիցներ։ Եվ վերջում եղանակի մասին, ըստ շրջակա միջավայրի նախարարության ապրիլի 20-ից 21-ը սպասվում են ինտենսիվ տեղումներ եւ ամպրոպ։ Վեդի եւ Մարմարիկ գետերի ավազաններում հեղեղումների ռիսկով պայմանավորված ներքին գործերի նախարարի հանձնարարությամբ փրկարար ծառայությունն անցել է ուժեղացված ծառայության։ Հորդորում են լինել զգույշ եւ անհրաժեշտության դեպքում զանգահարել ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոն։ Իսկ այսօր ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, հնարավոր է ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճան։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Մենք կհանդիպենք ժամ 12-ին, մաղթում եմ արդյունավետ աշխատանքային օր։